Էլի հետևորդներ ջան, ձեզ ասում եմ բարի երեկո։ Մեր մոտ ժամը 8-ն է, համարյա իջացրու է Ալեքս, գնացել ենք մեր փուռ համովություններ պատվիրել, քյաբաբ, խորոված, մի խոսքով, Լիլիթս գալու է մեր տուն, մտածում էի, Ալավերդի գնալ գալուց հետո կգա, էն էլ չէ, հանգամանքները փոխվեցին, ասաց գնանք հանգստանանք, մի խոսքով գործ ուներ վերջացնել ու կգա, դե որ կգա, կգա, փռից համով բաներ եմ պատվիրել, ձեռի հետ կոֆե-մոֆե, սենց լավ բաներ ու նստենք խոսանք, համ Ալեյա հանգստյան տնից իր կարծիքն ասի, համ էլ վերջը մարդը էսա 3 օր ա եկել ա, չենք կարող հարմարացնենք նենց, որ գա իմ տուն, հա դրսեր եմ, հա պլանավորած, հա հանդիպում, հա ֆռֆռալ, հա ասել, հա խոսալ, մի խոսքով էլի, սենց բաներ, սիրելիներ ջան, սիրում բալա, էսա առ մեռնեմ արևիդ, առ մեռնեմ քեզ, հիմա, հա, տենց բռնի, մինչև սեղան դնելը, դու կարաս դրա համը տենաս, ընդեղ էլ կլուբնիկի մուրաբա եմ եփում, սիրելիներ ջան, հա, հա, ոնց քեզ հարմար ա, ստեղ օպալա, մրգի պատրաստություն ա, մի խոսքով, հյութ ա, սոկ ա, մրգեր ա, էլ ինչ կա, հետո խառնվեցի մի տեսակ, որովհետև ծանոթ մարդ էի տեսելու, աման չեմ էի ասեմ, ինձ բաց թողել, ես ժամը 8-ին հանդիպում ունեմ, մարդը նախօրոք ասել ա, պետք ա գամ մեր տուն, թողեք էլի, որ գնամ, այ ազիզներ ջան, համ ձեր հետ խոսամ, համ նարինջ կտրեմ, որ լվացել էի բան ու դուրս եկել, նախօրոք տանից զանգում եմ փուռ, պատվիրում, հետո ժամանակն ասում են, գնում եմ վերցնում, տենց որ ամենալավն ա առնում, ժամանակի կորուստ չեմ ունենում, սաղ օրը որ իրար հետ ենք գնում, փառք Աստծու, կարայի անեի, դնեի, եփեի, թխեի, բայց այսօր առավոտվա 10-ից մինչև ուղիղ ժամը 5-ը, թե էն ինչ հավեսով, էն ինչ հաճույքով ժամանակ ենք անցկացրել, էլ ասելու չի, սիրելիներ ջան, դրա համար հետո Լիլիթն ասում ա, չեմ ուզում քեզ նեղություն տամ, բայց թե ես էլ ուզում եմ, ես էլ ինձ լավ զգամ, ես էլ իմ հարգած մարդուն իմ տանն էլ հարգեմ, ասում եմ, կլինի, որ հաջորդ անգամ գանք, բայց թե հաջորդ անգամը չէ, դրան գումարած էլ ընկերուհիս էլ ա գալու, մեկ խուսափում էր, ասում ա չէ, ասում եմ արի, նենց աղջիկ ա, աղջկեքով կնստենք, կշփվենք, կասենք, կխոսանք մեր հիմա, մեզ լավ կզգանք, եկաք, բարև ձեզ, եկեք, օխ, էդ ինչ պաչ ես, էդ ինչ ճպցրիր, Վիկան ու իր մաման էլ են եկել, բայց Վիկայի պապան չի թողում, հա, նկարը, էն օրը տատը տեսել ա, ասել այ բալա ջան, խի չես ծնունդիդ թողել, ասել ա պապաս չի թողում, հիմա Շուշան ծոցյա Վիկային նկարում եմ, ահան, հլա Վիկայիս ուր եմ նստացրել, Լիլիս կողքին ու Եվայիս կողքին, իրանք թող շփվեն, Բայ սեղանը որ ցույց տամ, Ռոզան էլ երևա, լավ, չէ, ստեղ նվերներ ունենք, համ Ալեքսը, համ ես, Լիլիթը արգելել ա, որ ասեմ, ինչու համար Լիլիթ։ Քեզ արդեն տարել են, всё։ Պրծանք։ Չէ, էսա կոֆես լցնում եմ, անջատ եմ, հավեսով շփվենք, հետո տենանք, что будет дальше։ Կոֆե ենք խմում ու հաց ուտենք։ Ամեն ինչն է լավն էր, այս իրիկվա մանգալը ամեն ինչ արժեր։ Համի տեսեք, էսա ոնց կքնեք, տեսեք ոնց կքնեք, այսքան մանգալուց հետո։ Ես вообще քնի հետ մեծ խնդիր ունեմ։ Լավն էր, չէ՞, օդը, սառը լավը։ Այ էս Նարդիվաններից վերևի անտառն էլ ա շատ լավը լիլ։ Որը։ Այ էս մեքենայից են կողմ նայի, Ալեյան։ Շատ լավն ա։ Գիշեր։ Ես էլ իրիկուն եմ, Ալեյան։ Պակա, պակա։ Պակա, պակա։ Մի գնացինք տուն։ Տեն մեզ ինչ սիրուն ա, Ալեքս, կարուսելը։ Լիլիթին ճանապարհելուց հետո մեր մոտ օր ա փոխվել ու այսենց տաք ու լավ օր ա բացվել, այսօր էլ պլաններ ունենք։ Չկարողացա անտարբեր անցնել, այ մեծ ծաղկի կողքով, եղեք նա ինչքան սիրուն ա, ինչքան մեծ ա, արևից խեղճացել էր, պտտեցի, բայց երևի մի քիչ էլ պտտեմ, որ ինքը ստվերը մնա։ Տեսեք, թե ինչքան սիրուն ու մեծ ա բացվել, ձեռիս ափից մեծ ա բացվել, այ այդքան սիրուն ա։ Էս մյուս տեղում էլ իմ մյուս ծաղիկն ա նստած։ Ալեքս, բարլուս։ Ստեղ էլ զանգակներս են կոկոմել, սիրելիներս։ Մի խոսքով, բացվել, ոչ թե կոկոմել։ Հիմա իջնենք ներքև, Ալեքս, էս կոշիկներդ վեր կալու արի, ազիզ ջան։ Դե արի։ Վարդերս էլ են բացվել։ Այնպես որ իջանք։ Ահա, սիրելիներս, այ հիմա դեմքով ձեզ ասում եմ բարի լույս, սիրելիներս, բարի լույս, հարազատներս։ Այսօր էլ հագել եմ իմ այս բլուզը ու ահագին ուրախացել, երեխեք, մի խոսքով, որ շորդ վրեդ թույլ ա, դա արդեն քո համար ուրախություն ա։ Այս կողքերից փորձել եմ իրան հավաքեմ, բայց ստացվում ա էն, ինչը որ ինձ շատ-շատ ուրախացնում է։ Գիտեմ, ասելու եք բարով մաշես, ես էլ ասելու եմ շնորհակալություն։ Հիմա եկեք կոֆե դնեմ, այսօր խախտեմ, թեպետ էս քանի օր ա խախտումների հետևից ա, բայց գոնե այն որ արդեն մոտ ա, որ իմանում ես ինչ ուտես ու ոնց ուտես, դա էլ ա մեծ-մեծ բան։ Մի խոսքով, չեմ նախաճաշել, եթե անկեղծ, այսօր ինձ ազատություն եմ տվել մինչև ժամը 9:30 պառկել, քանի որ էս քանի օր ա դե գնալ, գալ, ման գալ, ֆրֆրալ։ Երևի թե այսօր վերջի օրը կլինի, որ ֆրֆռանք Լիլիս հետ, ստեղ այ սենց հավեսով ու համով տեսարան ա, ու էսքանի հետ ես իմ գործերից հետ չեմ ընկնում, սիրում եմ էլի, այն որ պլանավորում ես ու քո գործերն անում, իսկականից արժե, որ դա անես։ Դրա համար պլան ունենալը շատ ճիշտ բան է։ Այս կլուբնիկի մուրաբեն, գիտեք, երբ բանից էի զի բերել, որ մուրաբա լինի, որ գնացինք Երևան, ես այդ օրը կլուբնիկս առել էի շաքարարի ու դրի սառնարան, վստահել լինելով, որ չի բան լինի, էլի, թթվի, չգիտես թե ինչ էր լինի, ու տենց էլ կար։ Այս որտեղից եմ հանել, արդեն եմ մոռանում, երևի ստից, չէ, բայց տեղից չէ, լավ, թող մնա, ինչ անեմ։ Ու գալով, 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 Լիլիթի հետ այսքան ման գալով, այն օրը 10-ին գնացել ենք, 6-ին տուն եկել։ Մի խոսքով, շատից քչից էփելով, վերջսով կարմունջը գլուխն ելավ ջուրը, ասաց մեր լոռեցանց, այսինքն գործը հասավ վերջնակետին, էլի։ Էտա նկարահանեցի էլ, որովհետև ուզում ես էլի, որ դրան զուգահեռ էլ աշխատանքդ չտուժի ու դու քեզ լավ զգաս։ Ամաններս եմ սրբում ձեր հետ միասին։ Երեկ իրիկունը Լիլս եկավ մեր տուն, ընկերուհիս էլ էր մեր տանը իր աղջկա հետ։ Մի խոսքով նստեցինք, լավ հաճելի ձևով ժամանակ անցկացրեցինք, գիտեք չէ, սիրում եմ, որ կաթսա, թավա, ինչ լինի, սրբեցի լավակին, պետք է ինքը ստեղ մնա։ Տենց եմ սովորել, ես ինձ տենց սովորացրել եմ, որ տենց ճիշտ է։ Էլ բան չունենք, չէ, գնալու։ Ահա, գործերիս հետ կոֆես էլ էփվեց։ Եկեք ցույց տամ էլի իմ մուրաբան, հələ սենց ցույց տամ, գույնը վառ, սիրուն, այսքանը ավելա, քամածմածումով շատ-շատ համով կլինի։ Կոֆե ջան, էփի էլի, խնդրում եմ։ Ես օդ ու ջրի պես կոֆե եմ ուզում, հետո նախաճաշենք ու տնից դուրս գանք։ Լիլիթի հետ պայմանավորվել ենք, գնալու ենք Արևածագի ձորը։ Ես էլ ասում եմ, խիտ չի ուզում իմ կոֆեն իմ սրտով էփի։ Ալպերից ես ելել, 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 այս էփել էլ ա, թե չէ, ինչ էր։ Всё, համաձայն եմ ես էփելուն, իմ սիրուն ջազվեն, ջազվերում նվեր ստացած։ Ուրեմն երեկ գնացել ենք մեր լոռին բացահայտելու։ Երևի թե ինձ թույլ տամ ասեմ, գնացել ենք ուխտագնացության ու բացահայտել մեր լոռին, որովհետև զուտ եկեղեցիներով ենք ման եկել, Աղթալայի եկեղեցիներ, Սանահինի, որ ես չգիտեի, եթե անկեղծ, իսկ ես սիրում եմ անկեղծությունը, ինչքան էլ ուզում եմ մարդ դրանից տուժի, բայց թե ես եմ, էդ եմ, ուրիշ ձևի չի կարա ալնի, սիրելիներ ջան։ Ու այս էլ տեղավորեմ։ ավելի, խնդրում եմ։ Էքսկուրսիաների շրջան ա դե, ովքեր դպրոցական երեխեք ունեն, գիտեն, որ դա որ կա։ Բայ են ինչքան մեզ ճանաչեցին, էլ ծնողներով, էլ երեխեքով, էլ սենց, էլ նենց, այնտեղ Լիլիթ իզ նվերներն ա, էն մի կողմում էլ ես եմ իրա համար մի պուճուր բան պատրաստել, բայց թե ասում Անահիտ, այդ նվերները YouTube-ում չհայտնվի, ասում եմ ինչի համար էլի։ Երեխեք, էս շորը ունի կախիչ։ Ես երևի թե իրան կկտրեմ, որովհետև անիմաստ ա։ Էսպես թե էնպես, ես իմ շորերը, իմ հագուստները աշխատում եմ կախեմ նենց, որ մեկը մյուսին չխանգարի ու չվնասի, չճմրթի այդ դեպքում։ Հիմա այս քանի օր ա լավ հավեսով տպավորված մանեկանք Եվայի ու Լիլիթի հետ, Եվան դե մի ուրիշ աղջիկ ա, կյանքը շատ իրա մեջ, նպատակները առավել շատ, երազանքներն էլ հետը, մի խոսքով։ Ես մտածում էի կխուսափի տեսախցիկից էս կողմ, էն կողմ, չէ, երեխեն ուզում ա, ոչ թե ուզում ա, սովորում ա նաև կորեերեն ու դրա հետ կապված նպատակներ ունի, ամեն երեխա դե ունի իր նպատակը, երազանքը։ Ինչի երեխա, մենք մեծերս էլ։ Հիմա այսօր էլ գնալու ենք Արևածագի ձոր, այդ ճամփից այնքան բան ասին, ես մի տեսակ, ոնց ասեմ, որ ասեմ վախնում եմ, չէ, որ ասեմ, չգիտեմ, տարօրինակ զգացողության մեջ եմ, բայց ինչա հետաքրքիր ա, դե նկարներով որ նայում ես, հավեսով տեղ ա, ձու եմ քաշում ու նենց ա գրգռում, երևի կրակն ուժեղ ա։ Նենց ա գրգռում, ոնց որ աշխարհի վերջն ելնի։ Ուզում ենք գնանք համ Արևածագի ձոր, համ էլ Վանաձոր։ Պիտի որ ստացվի, դե Արևածագի ձորը մեր Լոռին, քանի որ խոնավ ա ու ցրտոտ ա, ժամը 1-ի համար ենք պայմանավորվել, դրա համար հետո տենանք Վանաձոր գնալը ոնց ենք կազմակերպում։ Բայց հավեսով, ասելով, խոսալով, հի-հի հա-հա անելով գնում ենք ու մեզ լավ է զգում։ Ավեկ ձեզ վերևում իրա համար։ Երգան լսում, ասում ա՝ «Մամ, դու նկարում ես»։ Ասում եմ՝ «Հա»։ Ասում ա՝ «Դե ես ուզում եմ երգ լսեմ, գնամ բալկոն»։ Ասի՝ «Գնամ»։ Էդ էլ ինքն իրա երգով զբաղվի, ես իմ նկարահանումով։ Հետո գնանք Դբակուրթան, որտեղ ընդեղ էլ կհանևանք, հետո Արևածագի ձորը ես չեմ տեսել, առաջի անգամ եմ տեսնելու, տենց ա ստացվել, չգիտեմ։ Այնպես որ ինձ էլ ա շատ հաճելի, երեկ որ ստեղից ընդեղ ենք գնում, ընդեղից ընդեղ, Եվան ասում ա, սենց, նենց, նենց, Լիլը շուռ ա եկել, ասում ա, ես չեմ ջոգում, ես եմ քեզ բերել, թե դու ես ինձ բերել, ասում եմ, դե չէ, երևում, որ երեխեն ա մեզ բերել։ Ինքը ամեն ինչը լավ գիտի։ Ես խմեցի իմ սուրճը, վստահ եմ դուք էլ ձերը, վայ երեկ էն ինչ սիրուն խոսքեր, էն ինչքան լավ-լավ բաներ, վա հաղպատի մոմավաճառի խոսքերը երբեք ուղեղիցս դուրս չի գա։ Ուրեմն ես իմ մեջին եմ մտածում, որ իրանց նվեր անեմ, ուղղակի Ալեքսին մի անգամից ասում եմ, չէ, Լիլիթն իրա մեջին, Լիլիթն ասում ա, որոշել է երկուսին մի նման ցեպ առնեմ։ Ու ասում ա, մինչև էդ ուզում էի արդեն կողմնորոշվեմ, էդ կինը եկավ Ալեքսին տարավ, ու մինչև էդ Ալեքսն այնտեղ եկել ա, ինձ ասում ա, մամա, մի հատ ծոճ ակա, ինձ ասում ա, արի քեզ ցեպ նվեր տամ, ես իրան բառիս ուղիղ իմաստով արգելել եմ, որ առանց իմ իմացության որևիցե մեկից թեկուզ մի հատ կոնֆետ վերցնի, որովհետև ինչի հենց ֆիքսվեցի կոնֆետի վրա, որովհետև լիքը վատ խոսակցություններ կա հենց կոնֆետի վրա, ու փառք Աստծու, ոնց որ դրան հասել եմ, ինձ երեխեն եկել ա, ասում ա, ասի ոչ տեղը չկանգնի, չշարժվես ու ոտդ ոտիդ առաջ չդնես, մի քիչ խիստ հայացքով, որ ասում եմ, այն չակերտավորները, որ ասում են աչքերը մի հատ ոլորում ա, այո, եթե ես աչքերս մի հատ ոլորում եմ, Ալեքսը գիտի, որ տեղից չի շարժվելու։ Ու ծնողի դաստիարակության ձևերից մեկն էլ հենց դա է, ես դրանից երբեք չեմ ամաչում, ընդհակառակ ես ինձ լավ եմ զգում, որ իմ երեխեն գիտի և իմ լավ կողմերը, և իմ ջղային կողմերը։ Ու իրան զգաստ պահելու միջոցներից մեկն էլ հենց այն, որ ոլորած աչքերով նայում ես, էդ է։ Ուրեմն պատկերացրեք, այդ կինը թողել ա իր գործը, ասում ա, կներեք, խնդրում եմ, թողեք Ալեքսին նվեր նվիրեմ, ես դե կեսից նկարահանեցի, գործս, ասում ա, թողել եմ ու էլ չգիտեի և ինչ անեմ։ Լավ ասեցի, այնտեղ Լիլիթն էլ, ասում ա, ախր ես եմ ուզում իրանց մի նման բաներ անեմ, մի խոսքով այդ կինն ասավ, ես երազում էի, ասում է, այսքան մարդկանց մեջ, այսքան երեխեքի մեջ, տենաս կլինի մի անգամ, որ Ալեքսը գա մոմ առնելու, ու այնտեղ ինքը կարծեմ կեսից ես իրա խոսքը նշեցի, նկարահանեցի, որ ասում ա, իմ առավոտը սկսվում ա ձեզանով, մի խոսքով լսած կլինեք, չգիտեմ, էլ Գյումրուց մեզ ճանաչեցին, էլ Վայքից, էլ այն աղջիկը Արմինեն, որտեղից էր, Աբովյանի կողմերից, Հաճըն, էլ Հաճընից, դասարանը թողել էր ու եկել Անահիտ, երեխեք, այնքան հաճելի ա, այնքան շնորհակալ եմ, ապրեք դուք, շնորհակալ եմ ես ձեզ շատ, շատ ու շատ, մի խոսքով, վեր կենամ, նախաճաշեմ, երևի թե կհանդիպենք Արևածագի ձորում, գնացինք։ Ոնց կթար բա։ YouTube-ի մեջ։ Հա։ Այ Ալեքս։ Չի վերունը։ Չէ։ Ոնց միամիտ կթար դու արա։ Ասել որ դու իմանաս իրանց տուն։ Ես ասի որ դու իմանաս, կարող ա նեղանաս, դրա համար չէի ասում։ Վայ Ալեքս, վայ Ալեքս, վայ Ալեքս։ Էսի անունը ոնց էր։ Աննա։ Աս Աննա իրան հետևում։ Հա, Աննային էլ ես հետևում, դե հետև ա, ինչ ասեմ։ Հետևում եմ։ Ես քո էջերի մեջ և ես քո YouTube-ի մեջ հետևում եմ։ Ասա, ես քեզ YouTube-ում տեսել եմ։ Ես քեզ YouTube-ում տեսել եմ։ Հա, հա։ Հա։ Հա, որ ինձ թողել էր, ասի քո հետ էլ գամ, քո առանց տունն է, ոնց գամ։ Հա։ Հա, չարախոսս YouTube-ն եմ նայում։ Հա, ասի գամ աննամ, տունն է, վաղը հետո կգամ։ Ուզում էիր իրա հետ գնաս։ Հա, հետո։ Հա։ Հա, հա, հա։ Հա, հա։ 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 Բարև ձեզ։ Բարև, շատ սիրելի բաժանորդներ։ Կարող է բնավորություն դառնա իրար սովորելը։ Ոնց հասկացանք։ Լավ ես, Եվա ջան։ Արևածագի ձորին ծանոթ ես, թե իմ նման անծանոթ։ Չէ, առաջին։ Առաջին անգամ։ Ես ու դու նույն դասարանից ենք, ուրեմն։ Այս անգամ Լիլիթն ա մեզ տանում, Եվա ջան։ Իսկ դու դպրոցում ի՞նչ ես աշխատում։ Ես դպրոցում չեմ աշխատում, ես աշխատում եմ, աշխատում։ Ես գիտես ինչ եմ ուզում։ Պարոն ոստիկան։ Օհո, պարոն ոստիկան, վայ, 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 վայ։ Պաշտպան ես թե ինչ։ Չէ, Վայ, վայ, վայ։ Շեն ես ասել, աջ քաշեք կանգնել։ Ահո։ Իսկ որ ձախ քաշեն կանգնեն, չի լինի։ Թե աջ պետք է լինի։ Պարտադիր աջ պետք է։ Լիլիթ, ես նենց եմ սիրում ձիգշեն, դու չես հավատա։ Ահա, ես դիուց երբեք չեմ վախենում, իմ տատն ասում է, ասում է, քեզ քացով կտան, ասում եմ, տատ, ինձ քացով չի տա, չի ա։ Վայ, սիրուն Ալեքս, վայ, Ալեքս։ Հա, մամ, ես որովհետև նենց եմ սիրում ձիգ։ Այ չգիտեի, որ դու ոստիկան ես ուզում դառնաս։ Հա, ուզում եմ պարոն ոստիկան դառնամ։ Պարոն։ Ուր, հա, ինչ կլինի, ես մի հատ ոստիկան դառնամ, շղթամ, ասեմ, «Աջ քաշեք կանգնել»։ Լիլիթ, իրանք Այ, Եվա։ Եվա, ես գիտես ինչ եմ ուզում դառնամ։ Բա, ոստիկան դառնամ, ասեմ, «Աջ քաշեք կանգնեք»։ Բա։ Ահա, եկել ենք հասել Գյուլագարան։ Մամա, այս է դպրոցն ա, չէ՞։ Հա, ախպեր, էս արանք էս տարածքը հանգիր ինք։ Ես ոստեղ չէի, ես Խեք ջան։ Ստե նայեք։ Աստված իմ։ Ինչքան սիրուն ա։ Ինչքան լավն ա։ Ինչքան դիր տարածք։ Ստեղ տեսեք։ Փիդիկների ձայնը։ Ձորերը, սարերը, եկեղեցին։ Այստեղ նայեք։ Հələ։ Գնացինք։ Այսինքն մեքենաները տանում մեզ։ Խլեզեր։ Ուրեմն Արևածագի ձորից հետո այդ առանձին կնկարահանեմ, կտեղադրեմ։ Եկել ենք իմ սիրուն Ստեփանավան, ուր ենք գնում Լիլիթի տուն, Ալեյա հոտել, որովհետև մի էլ որոշել ենք Վանաձոր գնանք ու որ լրիվս մի տեղ լինենք, օրվա կոֆեն իրար հետ խմենք, Գնում ենք Ալեա հոտել։ Այս երկու օրվա մեջ, տեսեք, նախորդ անգամ ստեղ չէին, աշխատում էին, հիմա սիրուն սարքել են։ Գնում ենք Վանաձոր։ Երեխեքը, կակտուսի տեսակ։ Այս ալի լիճն էլ կգա։ Ախ, դա սրա կոկոմին։ Երևի, հա, էսա։ Okay, Philadelphia։ Էդ որն ա որ։ Վանաձոր, էս երկուսը միանգամից ընտրում են սուշի, սուշի։ Հələ դուր ես մենուի մեջ ցույց տամ։ Հələ տեսեք։ Ալեքսն ընտրել է հունական, Ալեքս թող նկարում եմ, էլի։ Հա, հա։ Եվան էլ էսա կընտրի, մենք էլ դեռ մտածում ենք, ինչ անենք։ Բայ էլի օգնեցո։ Հիմա էլ եկել ենք Վանաձոր։ Տաշիրում երեխեքը հասան իրանց մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։ Դուրս ենք եկել, քայլենք։ Ասաց Լիլին մաքուր օդ չնչենք։ Նստենք տաքսին, ամեքս մեր տներով։ Այսպես։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, երեկոյան կողմը, ժամը 8-ն է, եկել ենք Վանաձոր, արդեն դե գիտեք, ասել եմ, շատրվանները միացրեցին, ասեք, որ շատ, շատ, շատ հաճելի է, էլի հոզորով, չի։ Էս էլ Վանաձորը կարոտած իմ հետևորդների համար։ Սիրուն ա շատ։ Ստեղ նորից էս Լիլիթն իրա ֆոտոսեսիան ա անում։ Ստեղ նորից Լիլիթն իրա ֆոտոսեսիան ա անում։ Մեզ էլ արդեն 8:30 ա, էսա շուտով մեր տաքսին շարժվելու ա։ Այնպես որ Վանաձորին ցտեսություն, գնանք Ստեփանավան։ Ու որպես վերջաբան, երևի ստեղ էլ ասենք, տպավորությունները շատ լավ, շատ ընտիր։ Հա, հետո եմ էլի կգամ։ Վերջինը չէ, հուսով եմ էլի կգամ։ Այս երեք օրը շատ հավեսով ժամանակ ենք անցկացրել։ Ապրի Լիլս։ Դուք էլ ապրեք։ Ապրենք բոլորս, դուք էլ ապրեք, որ մեր հետ եք։ Հա, արի։ Այնպես որ սիրում ենք բոլորի, գրկում շնորհակալություն հայտնում, որ դուք այդքան լավն եք, բարեդրացիական տրամադրվածությունով ու ամենալավը հենց դուք եք։ Պակա։ Ստե շարժվում ենք, հետո պլաններ ենք փոխում, մի էլ գնում ենք մեր այգի։ Ոնց է ասում, մեր այգում թոխում, չեմ հիշում այդ երգը։ Հա, գնացին։ Հիմա էլ եկել ենք մեր քաղաք։ Թաց ա, չէ, չէ, արտուշ ջան։ Չէ, չէ, հա, տենց ա, բայց ջուրը չընկնեց։ Ալեքս, լավ էլի։ Լավ էլի սրտիկ։ Ալեքս։ Այ տղա։ Արի։ Դե արի։ Էս էլ մեր Ստեփանովը։ Գնանք, թե նկարում եք։ Հա, լավ։ Եվան էլ ա նկարում, լավ։ Մամա, մամա։ Ջան։ Չէ։ Ցուրտ ա, չէ։ Արի։ Ալեքս։ Արի։ Հա, Ալեքս։ Գնանք դալշե։ Всё, ճանապարհ ենք Լիլիթանց ու ամեքս մեր տներով իրանք Երևան, մենք էլ մեր սիրուն Ստեփանավան, հլա որ։ Տեսեք, այգին մարդաշատ չի էլի։ Всё, всё, Ալեքս։ Կեղտոտվեցիր, Ալեքս ջան, սպիտակ ա մայքդ։ Չեմ խոսում երկու հետ, այն կողմ գնա։ Քեֆի մեջ ա։ Տեսա։ Տեսա, սառնա։ Էս կոմերին էլ չեն միացրել, այ։ Ստեղ էլ պետք ա ալնես, չեն միացրել։ Ահա։ Սիրուն ա, բայց Լավն ա, չէ՞։ Բարև ձեզ։ Քայլել։ Ալեքս։ Ալեքս։ Բայց տես մարդաշատ չի էլի։ Всё։ Bye-bye Ստեփանավանի հրապարակ։ Լիլիթ։